սկսեք ու մեկ սպասում բաժանում։ Տղայ սնկերոչն են բերել բաժանում, սպասում եմ իրան։ Իսկ ովքեր են մասնակցել ծույցերին։ Չեմ կարող ասել։ Հա, իմ հարա, իմ տղաս էլ ա եղել։ Չեմ տեսել, մասիս են տարել ինչ-որ իրան, նոր պարզեցի, որ մասիս ումա։ Մասիսի ոստիկանությունում։ Իսկ մանունական վնասվածք։ Չեմ տեսել, ոչ զանգելա, ոչ տեղյակ եմ, ուղղակի այստեղ իր ընկերոջը տեսա, սպասում եմ իրան, որտեվ գլխից ոնց որ վնասվածք էր ստացել, տեսնեմ ինչ վիճակի է, հա։ Իսկ ձեր տղայի նորություն չունես։ Չէ, չեմ իմանում։ Անունն էլ կասեք, ընկերոջը ձեր տղայի։ Գևորգ, ընկերոջ անունը, իմը Մաքսիմ, իմ տղաս։ Մաքսիմը ձեր տղան, ասաց չէ։ Ահա։ Գորին առաջին է, մի տնայր ոնց էին ծեծել, ինքս ջուրսը փոքր։ Ինձ հարազատ մարդ Գորյուն Դավթյանն է այստեղ։ Գորյուն Դավթյանը ձեր ինչն է։ Գորյուն Դավթյանը իմ ընկերն է։ Դուք մասնակցել եք երեք այսօր վաղը։ Այո։ Կպատմեք ոնց է վաղը։ Դե ամբողջ գիշեր այնտեղ էինք, նստում էինք, պարգում էինք, երգում էինք, առավոտյան 6-ի կողմ զգուշացրեցին, որ իրանք ցույցը դադիր են ցրել, ոնց որ իրավունք ունեն ուշ կիրառելու, և սկսեցին ջրցան մեքենաներով, դուբինկաներով բռնել տասնյակ մարդկանց, ոմանց խփելով տանել, այսպես։ Դե ովքեր են դիմանում էին, ում որ չէին կարողանում տեղից պոգել, ասենք նստած իրար ձեռ բռնած էինք, որ վերջ չգնանք, ում որ չէին կարողանում հանել, նաև բան են փորձում էին խփել, խփում էին։ Դե երևի բախտը սպերեց, հաջողվեց բռզման։ Ես չէ, բայց գիտենք հաստատ, որ այստեղ է, և հիմա իրավաբան կա իրա մոտ, որի հետ մենք կապ ունենք, հիմա քննիչի մոտ է, սպասում ենք, տեսնենք ինչ կլինի։ Դե այդ գործընթացի մեջ այլի հստակ չեմ պատկերացնում, թե դա ոնց է լինում, այնտեղ ենք, քննիչի մոտ ենք։ Ինքը մի կամավոր աղջիկ էր, անունը Հայարպի ազգանուններով եղեք, չգիտեմ, որ այստեղ անմիջապես ինք հանձնարավ գնալ իմանալ ինչ հակադարվում են դա, այսպես։ Չէ, չունի։ Ումից տեղյակ եմ, չունեն մաննական վնասվածքներ։ Ստեպան Թորոյան։ Որտեղից եք։ Գյումրից։ Գյումրից եք եկել։ Չէ, ես այստեղ եմ մնում, ծագումով այնտեղից եմ։ Ես այստեղի կասեցին, որ այստեղ չի Մաքսիմ Սարգսյանը, տեղափոխել են այլտեղ, չիմացա որտեղ է իրականում, բայց այստեղ հարազատները, ընկերները Մաքսիմ բանի Գորյունի Դավթյան, այստեղ էին, խնդրեցին Գորյունի իրավունքները եւս պաշտպանել, եւս ստիպված բարձրացավ վերև։ Պարզեցի, որ նա բերման էր ենթարկվել, բահվել էր այստեղ 3 ժամ և արդեն ավելի, ես արդեն այստեղ էի 3 ժամը լրացել, 5:30 նրան բերման էին ենթարկել, բայց արդեն 9:30 էր, ինքը այստեղ էր, մինչ այժմ այստեղ էր գտնում, հետագայում պարզվեց, որ նա որպես վկա է հանդես գալու։ Հարցաքննվեց իմ ներկայությամբ, նրան պարզաբանվեցին իր իրավունքները, ամեն ինչ արվեց օրենքի սահմաններում։ Կարգավիճակը այժմ նա որպես վկա է հանդիսանում, հետագայում չեմ կարող ասել ինչ ընթացք ստանա։ Ամեն դեպքում ոչ, դա իր իրավունքների խախտում է եղել իրականում, որովհետև նրան բերման են ենթարկել, ինձ սկզբում նշեցին, որ նա կասկածյալ է որպես, հետո նշեցին որպես, որ իր նկատմամբ մեղադրանք է հարուցվել 258 հոդվածով, հետագայում իհարկե ամեն ինչ հերքվեց նույն իրենց կողմից, արդեն քնչականի կողմից, և
Միրոպե, հիմա քրեական գործ հարուցվել է։ Ոչ, քրեական գործ սկզբում ասում էին հարուցվել է այլ բաժնում, քանի որ ամեն ինչ խառ իրավիճակ է եղել, այստեղ չի հարուցվել քրեական գործը հարուցվել է այլտեղ, բայց հիմա այստեղ հետագայում պարզեցի, որ նա գտնվում է վկայի կարգավիճակով եւ ոչ մի քրեական վարժանք նա նկատմամբ չի իրականացել։ Չէ, իսկ ընդհանրապես քրեական գործ հարուցվել է, չէ՞։ Փաստի արդիվ ընդհանուր է իրավիճակի նկատմամբ, իբր մի խումբ անձանց կողմից ապօրինի գործողություններ իրականացնելու։ Այո, իհարկե։ Իսկ Կասկադյանը որտեղ է կացած կամ ինչ որ ուրիշ տեղեկություններ եք բացի նշված։ Կան, այստեղ ասում էին 14 անձ է բերմանի ընթարկվել, կոնկրետ այս բաժնի 14 անձ կա, որից մեկը Կորյունն էր Դավթյան, մնացածների վերաբերյալ Դարփինյան անունը չեմ հիշում եւ Գևորգ Խուրշության այստեղ են եւս գտնվում, նրանց վիճակը այժմ ասում են բարվոք է, այստեղ է կացա, որ ասում են մարտիրանքների պաշտպանությունից են այստեղ գտնվում։ Եվ նրանց արդեն ցուցաբերում են բոլոր անհրաժեշտ ամեն ինչ։ Այսինքն ինձ չէ, ինձ զանգահարեցին եւ հարցնում էին, արդյոք Գևորգ Խուրշության իրեն լավ է զգում, որովհետեւ ինչ որ նկատել էին, որ նա վատ է զգացել, վատ առողջ չէ, չգիտեմ, գլխին է հարվածացել, չգիտեմ ինչ։ Ես դա որպես ինձ զանգի միջոցով եմ ասում, էլի ինչ են տեղեկացրել ինձ, ես փորձեցի ճշտել, ասացին, որ մարտիրանքների պաշտպանությունից այստեղ մարդիկ կան եւ ամեն ինչ նորմալ է։ Ոչ, ես չեմ տեսել։ Չէ, ես նման տեղեկություններ չունեմ, շնորհակալություն։ Իսկ ինչ հարցեր էին տալիս, ասենք ինչ է հարցակնության իմաստը, ինչ է։ Իմաստը դե պարզել իրենք գիտակցում են, թե չեն գիտակցում, որ անօրինական ձևով են փակել ճանապարհը։ Եվ ինչ պատասխանություն։ Իհարկե իմ պաշտպանյալը հրաժարվեց ցույց տալ, քանի որ դա իր դեմ կարող էր ուղղել։ Ցուցմունք տրվելա, որ ինքը մասնակցելա երթի, մասնակցելա այդ հավաքին, բայց ցուցմունք չի տրվել, լրացուցիչ ինչ-որ մանրամասնություններ չի ասվել, օգտվելով իր համաձայնական իրավունքից իմ պաշտպանյալը որոշեց հրաժարվել ցուցմունք տալուց։ Դուրս գալի է ինքը։ Ով։ Կորյունը, ահա ինքն է։ Լավ, շնորհակալություն, էլ ես տապում եմ, մեկ այլ պաշտպանյալի պետք է պաշտպանեմ, Սարգսյան Հայաճպի փաստաբան։ Բայց ամեն դեպքում ձեզնից մենակ կարենք էլ ինֆորմացիան ստանալ մյուսների նաև վերաբերյալ, թե կոնկրետ հարցված քրեական գործի հետ կապված, ինչպես է ինքը։ Ես այդ մանրամասներին վերաբերմունքը նորմալ է, մարդկային է, չնայած թաց էինք, կարային այդ հարցով գոնե մի քիչ մտահոգ լինեին։ Ընդհանուր առմամբ նորմալ մարդկային գոնե ինձ ու իմ տեսած մարդկանց հանդեպ վերաբերմունքը եղել։ Ուզածիք որ մեղադրանք չի առաջադրվի դեպքում։ Չէ, ինչ իմանամ, այդ իրանց ներքին գործընթացներն է, բացարձակ չեմ տիրապետում, էլի։ Բերման ենթարկվածներից միստերի տեսել է 15 Գևորգին։ Ես չեմ ճանաչում Գևորգին։ Հա, ոմանց տեսել եմ։ Այո։ Դուք ինչ էիք անում այդ պահին, որ դες Բերման ենթարկվեց։ Քայլում էի։ Ընդամենը Հա, ընդամենը կայլում էի։ Բայց ասենք ինչ ասեցին, այստեղ ինչ։ Դե ցույցին մասնակից եմ եղել, ես չի որ ուղակի անցնում էի այդտեղով։ Ալո։ Ուղակի քայլելու համար դերման է ընթացքում։ Չէ, իմաստ չունի, կարծում եմ ընդհանրապես կարիք չունի որևէ նման հարցադրում անելը։ Ինչի համար էի գնացել ուր։ Մագիստրոսական թեզիս դիսերտացիան պատմեցի տնտեսագիտության թեմայով, թե ինչի համար էի մասնակցում։ Ծույցի։ Ընդհանուր այո։ Մանրամասներ ուրիշներից բացարձակ չեմ տեղեկացված։ Մասնակցել եմ ծույցին, մենակ որպես ՀՀ քաղաքացի, մյուսներին չեմ ճանաչում։ Մյուս ծուցարաններին։ Ոչ ոքի չեք ճանաչում։ Ոմանց ճանաչում եմ, բայց ոչ կազմակերպիչներից էլ։ Իսկ Բերման ընդհատելու բանին դաշում եք, ինչ-որ Չէ, ես չգիտեմ դուք ինչն եք որակում բռնություն, թևանցուկ վերել են։ Հիմա դա բռնություն է, թե չէ, ես չգիտեմ։ Այսինքն ոստիկանները խաղալ հեռացել են։ Ես չեմ տեսել ընդհանուր պատկերը, մեր ոստիկանական մեքենան, որով տեղափոխվել ենք այստեղ, ինչ որ ցուցարարներ, որոնց միայն դեմքով գիտեմ։ Վեր կացեք, էլի չի կարելի դեռ։ Ինչ եք ներքևը սпасել։ Հա, քո չեք կարա։ Արա, որից եմ կրկնում, էլի խզանգի կարգով, ի՞նչ եք ներքև։ Այդտեղ նստել չի կարելի։ Ինչո՞ւ չի կարելի ներքև։
Ինչո՞վ։ Որ նախ առաջինքը դա նստելու տեղ չի։ Դե արդեն հասկանում եմ ձեզ, բայց նստելու մասին ես չեմ մոռանում։ Ես չեմ ետում, ստեմ։ Ապ,